Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով Ղրղստանում էր։ Այս երկրի իշխանությունը Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը այս անգամ որոշել էր անցկացնել ոչ թե մայրաքաղաք Բիշկեկում, այլ Իսիկ-Կուլ լճի ափին գտնվող զբոսաշրջային Չոլպոնատա քաղաքում։ Այս տարի ԵԱՏՄ մարմիններում նախագահող Հայաստանի վարչապետին ընդունել է Ղրղստանի նախագահը Սորոնբայ Ժեենբեկովը անսպասելի հայտարարություն է արել։ Ցանկանում եմ նշել, որ ոչ միայն ես, այլև բոլոր ղրղզստանցիները ճանաչում են ձեզ, ծանոթ են ձեր քաղաքական գործունեությանը։ Ձեր անձնական մասնակցությունը Եվրասիական միջկառավարական խորհրդի այսօրվա նիստին կնպաստի Եվրասիական տարածքում համագործակցության զարգացմանը։ Վարչապետ Փաշինյանի խոսքով այն հնարավորությունը, որը տրամադրում է Եվրասիական տնտեսական միությունը երկկողմ հարաբերությունների զարգացման առումով, կարելի է փաթեթավորել և լիարժեք օգտագործել։ Իհարկե, մենք, եթե կարելի է այդպես ասել, ԵԱՏՄ փոքր երկրներ ենք և շատ ընդհանուր շահեր ունենք։ Դա իհարկե չի նշանակում, որ մյուս գործընկերների հետ ինչ-որ խնդիրներ ունենք, ուղղակի մենք ավելի հեշտ ենք հասկանում միմյանց խնդիրները։ Եվրասիական միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստին հաջորդել է ընդլայնված կազմով նիստը, այն վարել է Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանը, նշել է, ԵԱՏՄ երկրները ընդհանուր առմամբ կողմ են ալկոհոլի շուկայում որոշ խոչընդոտների վերացմանը։ Հայաստանի համար այն առաջնային ուղղություն է և ԵԱՏՄ շուկաներում արտահանման լայն հնարավորություններ ունի։ Վարչապետ Փաշինյանը առանձնակի կարևորել է ԵԱՏՄ ընդհանուր ֆինանսական շուկայի ստեղծումը։ Այդ նպատակին հասնելուն կնպաստի մասնավորապես ֆինանսական շուկայի ոլորտում ԵԱՏՄ անդամ պետությունների օրենսդրության ներդաշնակեցման մասին համաձայնագիրը, որը պետք է ուժի մեջ մտնի 2020 թվականին։ Վարչապետ Փաշինյանը ԵԱՏՄ երկրների վարչապետերին ներկայացրել է նաև վերջերս Սինգապուր և Վիետնամ կատարած այցերի արդյունքները, պատմել այնտեղ ձեռք բերված պայմանավորվածությունների մասին։ Քննարկվել են առևտրատնտեսական համագործակցության ընդլայնման հնարավորությունները և մասնավորապես ԵԱՏՄ-ի և Սինգապուրի միջև ազատ առևտրի մասին համաձայնագիր ստորագրելու հարցը։ Ձեռք է բերվել սկզբունքային պայմանավորվածություն, որ բանակցային գործընթացը ժամանակին ավարտելու և համաձայնագրի նախագիծը համաձայնեցնելու դեպքում Սինգապուրի վարչապետը պատրաստ է մասնակցել Երևանում կայանալիք բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստին, որի ընթացքում կստորագրվի այդ համաձայնագիրը։ Վարչապետը հայտնել է, որ Երևանում կայանալիք նույն նիստին հրավիրել է նաև Իրանի նախագահին։ Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը կարծում է, որ ԵԱՏՄ-ում արտադրվող և արտահանվող ապրանքների որակի ստանդարտները պետք է ամենաբարձրը լինեն։ Հիմա շատ վեճեր կան այն մասին, թե այդ նորմերն ինչպիսին պետք է լինեն և արդյոք ավելցուկային չեն լինի։ Մեդվեդևը հայտնել է, որ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի հաջորդ նիստը տեղի կունենա հոկտեմբերի 25-ին Մոսկվայում։ Ընդլայնված կազմով նիստից հետո վարչապետ Փաշինյանը և ԵԱՏՄ կոլեգիայի նախագահ Տիգրան Սարգսյանը հայտարարություններ են արել, խոսել կառույցի զարգացման ծրագրերի մասին։ Ճեպազրույցից հետո վարչապետը զբոսնել է տեղանքում, հրապարակել հերթական սելֆին ամենահայտնի ղրղզի ֆանտաստ գրող Չինգի Զայթմատովի արձանի հետ։ Վարչապետը այսպես է մակագրել սելֆին. Նրա մի ձևակերպում վերնագիրը ընդլայնեց մարդկային մտքի սահմանները և դարից երկար ձգվում է օրը։ Ավելի ուշ հանդիպել են նաև Հայաստանի և Ռուսաստանի վարչապետերը, քննարկել են հայ-ռուսական ռազմավարական հարաբերություններին առնչվող հարցերի լայն շրջանակ։ Նիկոլ Փաշինյանը և Դմիտրի Մեդվեդևը փաստել են, երկկողմ հարաբերություններում արձանագրվում է դինամիկ աճ և պետք է շարունակել ակտիվ աշխատանքը հայ-ռուսական դաշնակցային կապերը ամրապնդելու և զարգացնելու ուղղությամբ։ Ռուսաստանի վարչապետը ողջունել է Հայաստանի հաջող նախագահությունը ԵԱՏՄ-ում և նշել, երկկողմ հարաբերություններում վերընթաց զարգացում կա, ինչի մասին է վկայում տարբեր մակարդակ դերում բարձրաստիճան պաշտոնական հանդիպումների և շփումների հաճախականությունը։ Նիկոլ Փաշինյանը դրական է գնահատել Հայաստանի և Ռուսաստանի միջև ռազմավարական համագործակցությունը և գոհունակությամբ խոսել մասնավորապես զբոսաշրջության ոլորտում արձանագրված առաջընթացի մասին։ 2019 թվականի առաջին 6 ամիսների արդյունքներով Հայաստան այցելած ռուսաստանցի զբոսաշրջիկների թիվը աճել է 19%-ով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Վարչապետ Փաշինյանը նաև գոհունակությամբ նշել է, որ վերին լարսում ծագող հարցերի լուծման օպերատիվ մեխանիզմը արդյունավետ գործում է։ Հանդիպման ընթացքում Հայաստանի և Ռուսաստանի վարչապետերն անդրադարձել են գազի, ատոմային էլեկտրակայանի, ավիափոխադրումների ոլորտում համագործակցության, ինչպես նաև երկկողմ հարաբերությունների օրակարգային մի շարք այլ հարցերի։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև վերջին շրջանում հայաստանյան և ռուսաստանյան ԶԼՄ-ներում արձարծվող հարցերի շուրջ։ Պաշտոնական հանդիպումների ավարտին ԵԱՏՄ վարչապետերի պատվին պաշտոնական ճաշ է մատուցվել։ Վարչապետ Փաշինյանը իր Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակել, գրել, որ ղրղզ արտիստը հայկական պատվիրակության պատվին կատարել է «Ես չեմ ուզում քեզ մոռանալ» երգը։
Վարդան Հովսեփյան, Էպիկենտրոն։